Բարձր սարգելի գործընկերներ, Ասոնայան Պապանի մամուլի սրահում, հյուրն կալել ենք իրավապաշտպան Մարինա Պողոսյանին, փաստաբան Ինեսա Պետրոսյանին, քիչ հետո մեզ կմոտեն նաև փաստաբան Դավիթ Գյուրջյանը, քննարկելու ենք եւ անդրադառնալու ենք Ալավերդի ունեցած աղմկոտ սպանության գործի հետ կապված նոր մանրամասներին, հանգամանքներին։ Տիկին Պողոսյան, ի՞նչ նորություն ունեք այդ գործի հետ կապված մեզ այսօր հայտնելու։ Դատական իստերը փաստորեն։ Իսկ գործի մասին մենք բավականին վաղուց ենք խոսում, այսինքն առաջին անգամ չի, որ զրուցում ենք նույն տապանի եթերում, չեմ ուզում շատ մանրամասների անդրադառնալ։ Հարցը, հա, նոր բանը նա է, որ ըստ էության վկան, առանցքային վկան Արտուր Մնաց Հականյանը, որի գալը խիստ անցանկալի էր դատավարության մասնակից մյուս կողմի համար, Լուսինե Սահակյան փաստաբան, Երվանդ Վարոսյան փաստաբան և ընդհանուր այդ կողմի համար, հայտնվեց Արտուր Մնաց Հականյանը, որը լքել էր Հայաստանը ժամանակին մի պայմանով, այսինքն որին լքացրել էին Հայաստանը մի պայմանով, լքացրել էր Վահա Քարությունյանը և Վաղինակ Ջանազյան, Գևոր Կաղաբաբյան, դրանք քնիչներ են, Վահա Քարությունյանը բոլորին հայտնի է, թե նա ինչ գործերով է հիմա չակերտավոր, հա, գտնվում հետախուզման մեջ, որովհետև չեմ կարծում, որ հետախուզման մեջ է ինքը, ուղղակի չեն ուզում, որ այդ մարդը հայտնվի, չեն գտնում բերում, որովհետև բոլորը տեղը գիտեն։ Համենայն դեպս Լուսինե Սահակյանը փաստաբան, ակնհայտ տեղը գիտի, կարող են իրանից հարցնել։ Գևոր Աղաբաբյան, եթե չեմ սխալվում, Վաղինակ Ջանազյան, դրանք բոլորը քնչական կոմիտեի քննիչներ են և իցավս ինձ ասեմ, որ այս զերծարարություններից հետո պաշտոնի բարձրացում են ստացել, ասենք մարդը այս ամեն ինչից հետո դարձել է ավագ դատախազ դատախազությունում, խոսքը Վաղինակ Ջանազյանին վերաբերում, որը ևս հայտնի է մարտի 1-ի գործով, թե ինչ զերծարարություններ են այնտեղ կատարվել և այլն և այլն։ Եվ Արտուր Մնաց Հականյանի ցուցմունք տալը և Հայաստանում հայտնվելը, նորից եմ կրկնում, քանի որ վերջինս բաց են թողել, մենակ մի նպատակով, որպիսի մի պայմանով, որ նա երբևէ այս գործով դատարան չի գալու։ Այսինքն այս խմբակը, այս, գիտեք, չեմ կարող նույնիսկ այս խմբակին, այս համույթը, հանրույթը, չգիտեմ ինչ է, այս ամբողջը, որտեղ մտնում է Վահա Քարությունյան, Վաղինակ Ջանազյան, Գևոր Աղաբաբյան, Ժորա Թորոսյան և փաստաբաններ, իցավս ինձ, այս բոլորը իրար հետ Վահա Քարությունյանի ձեռքի տակ գտնվելով սարքել են այս քրեական գործը իրանց նպատակներից ելնելով։ Այն որ Ալավերդիում սպանություն եղել է, այո, սպանություն եղել է։ Այն որ Կամո Փիրուզյանը սպանվել է, այո, սպանվել է։ Այն որ Կամո Փիրուզյանի սպանողը նույն պահին ընդունել է իր մեղքը և ինքն է Կամովին հանձնվել, ոչ թե այն մյուսների պես իրան փախցրել, տարել են, ես հիմա կանդրադառնամ, դա բոլորիս համար գաղտնիք չի, այնպես չի, որ որևէ մեկը մեզնից արդարացնում է սպանությունը, որևէ մեկ ասում է, չէ, սպանություն չի եղել, բայց ես ամբողջը ի վերջո բերել է նրան, որպիսի քրեական գործ սարքվի Վահա Գաբգարյանի վերաբերյալ, որովհետև Վահա Գաբգարյանը ոնց որ ոսկոր լինի իրենց կոկորդում, ինչ իրենց անձնական հետաքրքրություններից ելնելու, որևէ մեկի համար գաղտնիք չի, որ այդ փաստաբան Լուսինե Սահակյանը ամբողջ կյանքը խառնված է եղել աղթալային մութ ու կեղտոտ պատմությունների մեջ, մինչև աղթալային պանսիոնատ ձեռք բերելը, մինչև այն, որ այդ պանսիոնատը ումից որ, չգիտեմ ինչ ձևով են ձեռք բերել, այդ մարդը ունի հաղորդում տված, որ իր վրա սպանության փորձի մեջ կասկածում է Լուսինե և Երվանդ Վարոսյաններին, այսինքն վերջիններիս ամբողջ կենսագրությունը կապված է աղթալա հետ, վերջիններիս ամբողջ կենսագրությունը կապված է Վահա Քարությունյանի հետ, և եթե մենք այդ մինչև օրս գիտեինք մոտավորապես առանց փաստերի, ապա Արտուր Մնաց Հականյանը, որը ի վերջո եկավ դատարան ցուցմունք տալու, ակնհայտ ցուցմունք տվեց, որ իր բոլոր ցուցմունքներին, նու ոչ թե բոլոր, հա, մեծամասնությանը, երբ իրեն ստիպողական գրած, պատրաստի ցուցմունքը, սենց ժողովրդի լեզով ասած, դեմ են տվել, որ ինքը ստորագրի, այդ ցուցմունքներ տալու պրոցեսին, ցուցմունքները կազմելուց, այդ շարադրությունը գրելուց, այդ ազատ թեմայով, շարադրության թելադրողներից մեկը եղել է Լուսինե Սահակյանը, որը որևէ կերպ
այդ բան չէ կարող այդ դեռ նա որևէ քրեադատավորական ընդհանրապես որևէ մեկի պաշտպանելու ոչ իման չի եղել այսինքն եւ նա ասում էր որ լուսինեն քնիչի հետ մնում էր սենյակում իրան քննարկում են իրան դուրս են անում հետո գալիս էր ասում են չես դե լավ չի գրած ուղեկ ես հիմա ուզում եմ հասկանամ արդյոք փաստաբանների պալատը տեղյակա կամ միգուցե ինչ որ նորմեր ա փոխվել որ փաստաբանը այն որ կարը վարորդը նաև հսկիչ է հիմա փաստաբանը նաև քննիչ է կամ խորհրդատու է հատուկ քնչական ծառայությունում կամ քնչական կոմիտեում միգուցե ես դիմում եմ փաստաբանների պալատի նախագահին ուզում եմ հասկանամ միևնույն ժամանակ դիմում եմ գլխավոր դատախազին հարգել գլխավոր դատախազ կոտորվեցինք բարձրաձայնելով ես չեմ կարծում դատախազությունում լսողական խնդիրներ կա եթե կա դիմեք ունիսոն այնտեղից վերցրեք ապարատներ ու լսեք թե ինչ ենք ասում մոտավորապես 2 ամիս է եւ ոչ թե մենք ենք ասում այլ վկան գալիս փաստերով ներկայացնում է վկան փաստերով ներկայացնում է այն քնիչների անունները որոնք ճնշում են գործադրել իր վրա ԱԱԾ-ի նկուղում հա իր հորը այնտեղ բերելով դա Գևորգ Աղաբաբյանն է հիմա իմոտ հարց է ծագում հարգարժան դատախազություն հարգարժան քնչական կոմիտե եթե լուսինեն համատեղությամբ աշխատում է քնչական կոմիտե ապա պարզվում է ձեր Գևորգ Աղաբաբյանը համատեղությամբ աշխատում է ԱԱԾ-ում ինչու որովհետեւ Գևորգ Աղաբաբյանի վերաբերյալ ոչ միայն Արտուր Մնացականյանը նման ցուցմունք տվեց հա դատարան այլև մենք ունենք դիմում Արմավիրի քրեակատարողական հիմնարկից Վլադիմիր Դավթյանից, որը Կամո Փիրուզյանի սպանորն է եւ ինքը բացարձակապես չի հրաժարվում եւ բազմիցս կրկնում է, որ ինքը սպանելա, որտեւ նա իրան է սպառնացել։ Այսինքն սա է եղել խնդիրը։ Հիմա նույն Վլադիմիր Դավթյանը դիմելա մեր կազմակերպությանը, մանրամասը նկարագրելով, թե Աշոտ Աղաբաբյանը, այսպես ասած, ԿԳԲ-ի պատվալում ինչեր արել իր հետ։ Ու Երևի շտապեմ չուրախացնել այս ամեն ինչը շարգող փաստաբաններին, որովհետև Վլադիմիր Դավթյանը դա գրել է ոչ թե Մարինա Պողոսյանի հայտնվելուց հետո, որտեղ այդ մի խուրց է այդ տրցակը փաստաբանների նման շահարկումների մեջ են ապրում, այլ դա ինքը գրել է դեռ տարի ու կես առաջ, երբ որ մենք բացարձակապես այս գործի հետ որևէ մեկս առնչություն չենք ունեցել, բայց տարի ու կես առաջ են նեղած ստրուկտուրաները, որոնք միշտ համագործակցել են, այսինքն դա եղել է մինչև հեղափոխությունը եւ հեղափոխությունից մի քիչ հետո են ստրուկտուրաները, ովքեր համագործակցել են քրեական էլեմենտների հետ, ովքեր համագործակցել են այսօր երկրից փախած այդ սուտի քնչականի պետի տեղակալների հետ եւ այլն եւ այլն, չեն անդրադարձել։ Գիտուկ Վլադիմիր Դավթյանը դիմելա մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին, դիմելա հատուկ քնչական ծառայություն, դիմելա դատախազություն դեռ 18 թվականին, որևէ մեկը դրան չի անդրադարձել։ Եվ հիմա մարդը դիմում է նորից մայրակրկիտ պատմում է, այն ինչ որ պատմելա տարի ու կես առաջ։ Բացի նրանից, մենք ունենք մեկ այլ անձ եւս, ունենք Արտուր Շավերդյան, որը այսօր գտնվում է Կալանավայրում, կոշում է գտնվում, եւ դատապարտյալը բացարձակապես մեկ այլ գործով եւ իր ընդհանրությունը այս գործի հետ մենա գիտեք ինչնա որ ինքն էլ Ալավերդից այսինքն որ Ալավերդից է եւ Արտուր Շավերդյանի հետ էլ մենք այսօր ունենք խնդիր որովհետեւ Արտուր Շավերդյանը շուրջ 2 տարի է բարձրաձայնում է եւ 2 անգամ հացադուլ է այդ մարդը նստել որ իրան մտնում է Անուբախ Համբարյանի մեզ հայտնի Անուբախ Համբարյանի հետնորդը նրա որդին Եվ ունենք բոլոր տեսակի ապացույցները, ընդհանուր Անուբախ Համբարյանի տղայի ձեռքով գրած սենց իր հերոսի համարներ, որ ինքը դատապարտյալին է տվել, ստիպելով որ Վահագի դեմ ցուցմունք տուր, քո համար լավ կլինի, Վահագի դեմ ցուցմունք տուր, քո համար լավ կլինի։ Եվ դեռ այն ժամանակ լսում եք փաստաբաններ, որ հանգարճ չշարգեք ձեր կեղտոտ ձևերով։ Դեռ 18 թվին, 18 թվականին Անուբ այդ Արտուր Շավերդյանը կոշի քրեակատարողական հիմնարկից դիմելա նորից մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, դիմելա դատախազություն, դիմելա հատուկ քնչական ծառայություն, դիմելա ԱԱԾ, այսինքն բոլոր հնարավոր տեղերը դիմելա, որ ինքը 2 անգամ հացադուլ անցել, որտեղ այլ քնիչ մտնում է իր վրա ճնշում է գործադրում
Եվ երբ որ ինքը չի համ, ասում է ժամացույցն է վեր կտամ, չգիտեմ, այս կանեմ, այն կանեմ, եւ երբ որ այս մարդը չի համաձայն համագործակցել, սկսում են ճնշում գործադրել վերջինիս նշանացի վրա, նշանացին են կանչում, ասում են արի ասա, որ դու գիտեր, որ Վահագ Աբգարյանը պիտի սպանություն։ Այս հիմա այսքան ակնհայտ, ոչ թե սենց վերացական փաստերից հետո, որ հակառակ կողմը մեր օպոնենտները քնում զարթնում ինչ-որ մի բանի անդրադառնում են ու փորձում են ֆոն ստեղծել։ Դե ֆոն անձնավորումը ին վերաբերան ասեմ ինչի, որովհետև Մարինա Պողոսյանին ա դիմել Արտուր Մնացականյանը, այն վկան, որին իրանք էփել են Վահագ Հարությունյանի հետ իրանց սարքած գծագրով, մեկ էլ շրխ վկան հայտնվում է Հայաստանում, ու ինչի, որտեղ վկան դիմումը վերես իրապաշտպան կազմակերպությանը։ Այսինքն հենց մենակ իրանց այդ անձնավորված հոգեխանգարմունքով վերջինս ցույց են տալիս իրանց անձնական հետաքրքրվածությունը պատվերի, պատվիրատու լինելու, այո, չեմ վախում, ասեմ, ոչ մի անմեղության կանխավարկած չկա։ Եթե հանգարց մեկը բան ասի, կհիշացնեմ Լուսինե Սահակյանին, թե Վահագ Աբգարյանի վրա մահապործից հետո վերջինս ինչ էր բղավել կենտրոնի ոստիկանությունում։ Ինչ շատ հետաքրքիր է, եւ այո, այս իրանց համար շատ անսպասելի քայլ էր, որտեղ սրանով փլուզվում է իրանց սարքածը, եւ Վահագ բոլորը հատ առ հատ քրեական պատասխանատվության առաջ են կանգնելու իրենց սարքած գործերի համար։ Գիտեք, եթե մենք հեղափոխություն ենք արել, եթե մենք իրավունքի օրենքի գերակայության երկիր ենք դառնալու, մենք պետք է մի բան հասկանանք, որ այս սարկոցին պետք է վերանա։ Ի սարկոցիները գիտենք շատ լավ են եղել, բոլոր իրավապահ համակարգը ունեցել է եւ իր քրեական էլեմենտները, եւ ունեցել է իր փաստաբանիկները, դրանց ես չեմ կարող փաստաբան անվանել, որովհետեւ փաստաբանը այն մարդն է, որը հիմնվում է փաստերի վրա եւ որը իր պաշտպանյալին է պաշտպանում, այլ ոչ թե այն մարդն է, որ կատարում է Վահագ Հարությունյանի պատվերները Ալավերդի լոռու մարզում, որտեղ հանքերին է վերաբերում։ Հիմա ես դրա համար դա անձնավորված է, բայց դա ինչ չի հետաքրքրում բացարձակապես, որովհետև երբ որ, ասեմ ձեզ, դա երբ որ մարդիկ ինչ-որ մի բան անձնավորում են, ուրեմն իրենք ունեն փաստարկների պակաս։ Ես այստեղ ոչինչ չեմ անձնավորում, փաստերն եմ զուտ նշում, եւ այս փաստերը նշելու եմ, եւ այս ամբողջ քրեական գործում վերջիններից գազազացրել է իմ մի հարցադրումը, երբ որ ես ասել եմ հարգելիներս, ունենք տուժողի իրավահաջորդ Կամո Փիրուզյանի տիկինը, որը որևէտեղ չի աշխատում եւ ունի սոցիալական շատ լուրջ խնդիրներ, եւ այս սոցիալական խնդիրների պարագայում ինձ համար շատ հետաքրքիր է, սա անձնական հետաքրքրասիրություն չի, ինձ համար շատ հետաքրքիր է, թե որտեղից մի անձնավորություն, որ չի աշխատում, կարողանում է վարձել երկու փաստաբան, Երվանդ Վարոսյան եւ Լուսինե Սահակյան, որոնց գնային շկալայի արժեք մենք մոտարապես գիտեն, եւ պահի մի տարի 8 ամիս։ Եվ սա ոչ թե ինձ հետաքրքիր է Լուսինե աշխատած գումարը, ոչ, սա պետքա պարզի դատախազությունը, որտեղ ով որ վճարում է, նա էլ եղել այս ամբողջ կինոյի պատվիրատուն։ Դա մեկ, երկրորդը, մենք ունենք մեկ այլ դրվակ, որը ես կուզենամ մի բառով ուղղակի ներկայացնեմ։ Մենք ունենք Թուֆենկյանում, հա, կրակոցներ, որ կրակվել է Վահագ Աբգարյանի ուղղությամբ, եւ այսօր սենց իրանք սենց գոռում, գոչում են, մարդասպան եք, պաշտպանում են, պաշտալոնի սումկեն ուսներին գցած։ Մենք ուզում հարց տամ, եթե Ալավերդիում Կամո Փիրուզյանի սպանության ժամանակ եղել է ինչ-որ հեռավորությունից և ընդամենը մի քանի կրակոց, բայց իրանք մոռացել են, որ իրանց կնքահայր Ռուբեն Սահակյանը այս նույն գործի մի մասով, Թուֆենկյանով, պաշտպանում է 3, որոնցից մեկը մահացավ, քանի որ ինքը բան էր, բենզինանող նախկաման էր, մահացավ ԿԿ-ում, 2 բենզինանողներ ու բենզինից դեղ ծախողներին, որոնք 35 կրակոց են արել Երևան քաղաքում, օր ցերեկով Թուֆենկյան հյուրանոցային համալիրում։ Այդ որտեղ մարդասպան գոռում են, իրանք մոռանում են, հա, դրա մասին, որ իրանց պապան ուրմա պաշտպանում։ Եվ այստեղ էլ է հարց առաջանում, այդ 3 պաշտպանյալները, որ ունի Ռուբեն Սահակյանը, մեկը մահացել է, երկուսը մնացել են, նրանք բոլոր այդ երկուսն են անընդհատ դատապարտված են եղել Վրաստանում, Ռուսաստանում, ստեղ, այնտեղ մանր մունր գողության կամ թմրանյութերի հետ կապված։ Այսինքն այս մարդիկ ևս որևէ աշխատանքի տեղ չունեն, եւ դուք պատկերացնում եք, այդ երկու աշխատանքի տեղ չունեցողներ, ոնց որ եւ Կամո Փիրուզյանի կինը, իրենք վարձել են թիվ 1 քաղ բանտարկյալի
մեր երկրում, պաշտպան Ռուբեն Սահակյանին, էլի ասենք, մենակ Քոչարյանն է կարում Ռուբեն Սահակյանին, վարձի մեկ էլ այդ երկուսը, որ 5-6 հազար դրամ գողության համար դրանք միշտ դատապարտված են եղել, հիմա այն շատ հետաքրքիր է, և սա ոչ թե հետաքրքիր է, որ ես ուզում եմ փաստաբանի գրպանը մտնեմ, սա հետաքրքիր է, որտեղ ես ամբողջ ֆինանսական հոսքը մի տեղից է, պատվիրատուի գրպանից է, և սա ինձ համար իրականում հետաքրքիր է, և վերջի բանն էլ ասեմ, որ Լուսինե Սահակյանի հոգեխանգարմունքը գալիս է այն փաստից, որ դեռ 15 թվին էլ են փորձել Վահագ Աբգարյանին սպանել, Աղթալայ կամրջի վրա եղել են այդ կրակոցները, և բարեբախտաբար որևէ մեկը չի մահացել, բայց կրակողի կամքից անկախ չի մահացել, այսինքն սպանությունը մինչև վերջ չի հասել, որը կրկնվել է մյուս տարի, և այդ մեքենայի մեջ նստածներից երկու հոգու իդեպ սպանել են Ալավերդիում։ Հիմա այդ ամբողջ կրակոցները, որ նույնիսկ հին ռեժիմի օրոք որակավորվել է փորձ սպանություն և 13 տարի ազատազրկման, և դատավճիռը կայացվել է 13 տարի ազատազրկման մասին այդ Վարդան Անտոնյանին, մեկ է տեսնենք հեղափոխությունից հետո ոմն դատավոր Ռուզան Բարսեղյան, որի կապերը շատ լավ գիտենք հին ռեժիմի հետ, և պետք եղած տեղը սենց ծառի պես կնկարենք, այս մարդու բաց է թողում, ասում է գիտեք ինչ, այդ որ տենց կրակել է մի ավտոմատն է օջիրից, դա ընդհանրապես վախացնելու նպատակով է եկել, եկեք սաղիկ բլդուխանը, կաստիկը գնա, ով է, ինչ սպանություն, պրոստը կրակում է այդ մարդը։ Լուսինեի հոգեխանգարմունքը գալիս է նրանից, որ այո, մենք Աղթալայի մասին ֆիլմ նկարեցինք, մարդկանց իրազեկեցին, և երևի թե բոլորը նայեցին, և այդ Աղթալայ բողոք էր տարել նաև դատախազությունը, և Վճռաբեկ դատարանը վարույթ է վերցրել, այս ամբողջը նա, որ բերում է Լուսինեի հոգեխանգարման, և ասեմ, այս հոգեխանգարմունքը շատ երկար է դեռ շարունակվելու, որովհետև մենք ի տարբերություն մյուսների մեր կապարանոց հայտարարություններ ունենք փաստացի հանգամանքներ, այսքան ասեմ, թող իմ գործընկերները շարունակեն։ Շնորհակալություն, նախ ես խնդրում եմ Տիկին Պողոսյանին, որ այսուհետ գոնե մեր ներկայությամբ մեր կոլեգա փաստաբանների նկատմամբ անձնավորված այդպիսի դրսևորումներ նույնիսկ դատարանների նկատմամբ չլինեն, հասկանալի է, որ կրքերը շատ թեժ են, հասկանալի է, որ ձեր նկատմամբ էլ անթույլատրելի վարքագիծ են դրսևորում այդ փաստաբանները, բայց միևնույն է, մենք մի համույթի ներկայացիչներ ենք, փաստաբաններ ենք, մեզ համար ընդունելի չի ամեն դեպքում այդ գործը տեղափոխել անձնական վիրավորանքների տիրույթ, ես ուղղակի խնդրում եմ, որ այսուհետ ուշադիր լինել, մյուս կողմին եմ հորդորում, որ որևիցե պայմաններում, ես գտնում եմ, որ համենայն դեպս մեզ համար սա քրեական գործ է, որը մենք ստանձնել ենք, պետք է, որ իրենց համար էլ այդպես լինի, եթե այդպես չէ, իրանք պետք է քարտերը բացեն և այդ մասին գոնե տեղյակ պահեն, հա, ուստի դա այդքան էլ մեզ համար հաճելի հանգամանք չէ, պետք է խոսենք փաստերով, քրեական գործի նյութերով ձեռք բերված փաստական տվյալներով, դատաքննությամբ ձեռք բերված տվյալներով, թե չէ մնացած մասը ամեն դեպքում էմոցիաների վրա հիմնված է, հիմա թե մյուս պաշտպանական և մեղադրանքի կողմեր են, որոնք մրցակցության դաշտում պետք է ապացուցեն, որ կողմն է ճիշտ, դատարանն էլ որպես արդարադայություն իրականացնող մարմին պետք է հանգի ճիշտ հետևության, հիմա սույն քրեական գործի փաստական տվյալները ուսումնասիրելիս պարզ է դառնում, որ դեռևս արդեն 18 թվականի դեկտեմբեր ամսին հատուկ քնչական ծառայությունում հարուցվում է մեկ այլ քրեական գործ, որտեղ արդեն այս գործով նախկինում որպես մեղադրյալներ անցած անձինք ճանաչվում են տուժողներ, առերևույթ, որովհետև 309 հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով Վահագն Հարությունյանի վերաբերյալ փաստի արդիվ է հարուցվում, բայց ըստ էության նրանց բողոքը հիմնված է Վահագն Հարությունյանի, Ջանազյանի, Աղաբաբյանի մյուսների հետ կապված, հարուցվում է քրեական գործ և նկատարվում է նախաքննություն, այսինքն մարդիկ ի սկզբանե դեռևս 2018 թվականի դեկտեմբեր ամսին համապատասխան հաղորդումներ ներկայացրել են, թե ինչ հանգամանքներում, ով ինչ գործառույթ է իրականացրել, ով ինչպես է չարաշահել իր պաշտոնական լիազորությունները և ինչ են ստիպել, որպեսի անեն, ինչ ցուցմունքներ են ցանկացել կորզել Վահագն Աբգարյանի դեմ, և արդյունքում ինչ ստացվեց, որ քրեական գործի նյութերում արկա է Արտուր Մնացականյանի արկոմականով անձի մի շարք, իդեպ պետք է նշել, որ այս մի աննախադեպ իրավիճակա, որ ասենք, եթե մարդուն ստիպել են որպեսի գնահամագործակցությամբ նրա վրա դնելով հոդվածներ, որոնցից մի քանիսը ցմահ ազատազրկում էին նախատեսում, և իրեն
այդ վիճակի մեջ հասցնելով, երբ որ նույն Արտուր Նացականյանը դատարան ցուցում կատարեց, ասում է ինձ վրա բերեցին որպես մեղադրյալ ներգրավելու որոշումը, ու ես տեսա այդ շարանը հոդվածների, որոնցից մի քանիսը ցմահ էին նախատեսում, եւ մյուս կողմից բերում են իր հիվանդ հորը, նա այնպեսի ցուցմունք տվեց դատարանը, որը նույնիսկ շատ հուզիչ է։ Հայրը հիմա չկա։ Այո, հայրը մահացել է։ Նա ասում է, ես վաճառեցի իմ միակ բնակարանը հորս փրկելու համար, դեպքերից առաջ հայրը ունեցել է սրտի խնդիր։ Արտուր Նացականյանը վաճառում է իր միակ բնակարանը, որպեսզի հորը վիրահատեն։ Հայրը վիրահատվում է, սակայն այդ ամենից հետո ի հայտ է գալի այս քրեական գործը, եւ Արտուր Նացականյանին տանում են, եւ իմանալով, որ նա թույլ կողմը իր հիվանդ հայրն է, սկսում են շահարկել իր հորով, ինչ անթույլատրելի խուլիգանական արարք է, անբարոյական արարք է, հա, վերում են հորը նստեցնում, եւ հայրն էլ արդեն վատ վիճակում, Արտուր Նացականյանին ոչինչ չի մնում անել, քան ուղակի սուտ ցուցմունքներ տա Վահագն Աբգարյանին դեմ։ Նրանց միակ նպատակը լինում է Վահագն Աբգարյանին մեկուսացնել հասարակությունից, Վահագն Աբգարյանին կործանել։ Եվ երբ որ ես հիմա արդեն սենց նայում եմ, հա, այս քարիական գործին, ինձ համար մի բան պարզ է դառնում, որ ինչ է ստացվում, որ հստակ կամ պատվիրատուներ, հասկանալի է, որ այդ անձինք, ում մասին նոր խոսեց Տիկին Պողոսյան, հա, այդ ինչ-որ փոքր գողությունների մեջ նախկինում մեղադրնակ, ինչ-որ գործիքներ են եղել, ինչ-որ մեծ պատվիրատուների համար։ Մեծ պատվիրատունները ի վերջո չեն կարողացել հասնել Վահագն Աբգարյանի ֆիզիկական ոչնչացմանը, և մեծ պատվիրատուներին օգնության են եկել քրեական հետապնդման մարմինները, ովքեր օգնել են նրանց, եւ փաստորեն Վահագն Աբգա ինչ է ստացել, ֆիզիկապես հա փորձում են, մի քանի անգամ փորձում են սպանել Վահագն Աբգարյանին, տարբեր անգամ դա վերջանում է մահափորձով, հա, մի դեպքում էս Վարդանի, Վարդան Անտոնյան, մյուս դեպքում ասենք էս Վերնիսաժի մոտի կրակոցներ եւ այլն, եւ ի՞նչ է մնում Վահագն Աբգարյանին շատ ծանրագույն, առանձնապես ծանր հոդվածներով մեկուսացնել, այդպես հա փորձանել, այստեղ ասում եմ գալիս են օգնության բարձրաստիճան պաշտոնատար անձինք, ովքեր ինչ պետք անեին, պետք է շինծու գործ չէ լինել, որտեղ իրականության մեջ Վահագն Աբգարյանը որևիցե սպանության պատվեր չի տվել, ու սկսում են արդեն շորթել, կորզել ցուցմունքներ այդ անձանցից, ովքեր փաստորեն այս դեպքում նույն Արտուր Նացականյանը ստիպված է գնում համագործակցության, որովհետև իր դիմացել են դնում այդ ծանրագը, ոչ թե սպառնում են, որ մենք քեզ կմեղադրենք, դու ցուցմունք տուր, այլ ոչ, հաստացի, նրան ներգրավում են որպես մեղադրյալ նույն հոդվածներով, որը նախատեսում են նույն ցմահ հազատազրկումը։ Մարդը ասում է, ինձ վրա դրված էր ցմահի հոդված, մի տարբերակ կար այդտեղից դուրս գալ, թե չէ ես էլ ցմահով գնում էի, ստիպված գնում, այսինքն ի՞նչ է ստացվում, որ այդ պատվիրատուները կարողանում են այդ բարձրաստիճան պաշտոնյաների միջոցով հասնել իրենց նպատակին, ֆիզիկական ոչնչացումը չէ, հա, Վահագն Աբգարյանի ցմահ մեկուսացումը հասարակությունից, համենայն դեպս այդպես են մտածում այն ժամանակվա բարձրաստիճան պաշտոնյաները, ում ուղղորդմամբ էլ, ում ասենք գծած սցենարով էլ տեղի ունենում այս ամբողջ քրեական գործը։ Այն, որ Արտուր Նացականյանը այսօր այդքան օրինակներ է բերում, բարձրաձայնում է, և երկու ամիս է այդ մասին արդեն պատկան մարմինները տեղյակ են, գլխավոր դատախազից սկսած, և մենք չենք տեսնում, ինչ արձագանք կա, չէ՞ որ մարդը հստակ նշում է, չէ՞ որ արդեն բոլորի համար պարզ է դառնում, թե այս կինոն ոնց է ստեղծվել, այս փուչիկ քրեական շինծու գործը ոնց է ստեղծվել, որ իրենց համար Կամո Փիրոզյանի սպանությունը մի գործիք ա եղել Վահագն Աբգարյանին կործանելու համար ընդամենը, երբ որ պարզ սպանություն ա, երբ որ սպանություն կատարող անձը նշում ա ինչից ելներով, երբ որ մարդ ասում ա, ես կիլեր չեմ, ես խնդիր եմ ունեցել, նա սպանած ա եղել, իմ մոտիկ ընկերոջ է, նա եկել ա որպեսի մասնակցի այդ իր մոտիկ ընկերոջ ուղարկավորությանը, դրանից հետո էլ Կամո Փիրոզյանը շարունակել սպառնալ արդեն այս դավթյան Վլադիմիրին, ով իրականացրել է Փիրոզյանի սպանությունը, եւ վերջում էլ այդ սպանությունից դու ոչ մի տեղ, ինքը ոստիկաններին էլ ասել, այդ պահին եկած ոստիկաններ, մենք որտեղ ենք տեսել պատվիրած սպանություն, եթե օրինակ, հա, իրանք ասում են, որ պատվեր է կատարողը սպանի, վերջում էլ կոթով խփի այդ մարդուն ու ասի, որ լավ եմ արեմ ոստիկանության աշխատակիցներ, այստեղ ի՞նչ պատվերի մասին կարող է խոսք գնալ, եւ որ այս շղթան արդեն բացված է, բայց մեր պաշտպանները դեռ շարունակում է անօրինական պահվել կալանքի տակ, այն դեպքում, երբ որ նա ծանր մարմնական վնասվածքներ է ստացած եղել, եւ այդ նույն Վերնիսաժի դեպքերով իրան փաստորեն երրորդ, եսին որ երրորդ անգամ այդ խումբը ուզեցել է ոչնչացնի ֆիզիկապես։
Խնդիրը մեկն է եղա, խումբը չկաղացավ ֆիզիկապես, շատ փորձեց ոչնչացնել, չկարողացավ օգնության եկան բարձրաստիճան պաշտոնատար, անձիկ, ովքեր որոշեցին, որ այո, քրեական հետապնդման մարմիններով համատեղ Վագն Աբգարյանին կուղարկենք շատ երկար ժամանակով, ընդեղ էլ միգուցե հետո այլ ճանապարհներով կլուծենք նրա հարցերը։ Սա է եղել, և փաստորեն իրենց նպատակները իրագործվել էր նախորդ իշխանությունների կողմից, և փաստորեն ձեր ուշադրությունը ինչի վրա եմ հրավիրում, որ հենց 2018 թվականի մայիսի 8-ին, երբ որ արդեն որոշում է կայացվում, միանգամից այդ բոլոր անձանց նկատմամբ քրեական հետապնդումները դադարեցնելու մասին որևէ մեկի մոտ հարց չի առաջանում, ոնց հենց այդ օրը, հա, մայիսի 8-ին, այն որ Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելու օրը, նույնիսկ ոչ թե մի ամիս հետո, հինգ ամիս հետո, այլ հենց այդ օր, որտեղ իրան գիտեն, չէ, իրանց սարկած փուչիկն է, ոնց ենք մենք սրա տակից դուրս գալ, չէ՞ որ մենք պետք է պատասխան տանք այս ամեն ինչի համար, ընդունենք իրանք ունեցել են մի հոգու կողմից հրաման անել այս ամենը, բայց օղակի մեջ ներգրաված են եղել շատ մարդիկ, կատարողներ կան, կատարողների համար գոնե պարզ է եղել, չէ՞, հրաման տվողի ասացների տակից ինչպես են հետագայում դուրս գալու։ Հիմա ուղղակի ցավը այն հանգամանքի մեջ է, որ ասենք շարունակվում է այս ապօրինությունը մեր պաշտպանյալի նկատմամբ, դեռևս այս դատաքննությունը, պաշտպանական մեղադրանքի կողմը փորձում է ինչ-որ դատական նիստերը ամեն գնով ասենք շեղելու համար, անհնարին է պատկերացնել, թե ինչ արեց մեղադրանքի կողմը, երբ որ տեսա ՎԿ Արթուր Նացականյանին, չէ՞ որ սա սովորական իրենց համար պետք է լիներ դատաքննություն, ՎԿ եկել է դատակոչի ցուցակի մեջ ներգրավածը, ՎԿ-ն, ով ասում է Ռուսաստանն է մեղը մի քանի օրում, խնդրեմ ինձ լսեք, առաջնահերթության կարգով, չէ՞ որ նույն պաշտպանները, փաստաբանները շատ լավ գիտեն կոնվենցիոն իրավունքների մասին, բազմաթիվ եվրոպական դատարանում գործեր ունեն, շատ լավ գիտեն, որ անձը, ով մեղադրվում է նամանավանդ առանձնապես ծանր հանցագործության դեմ, իրավունք ունի դատաքննության ընթացքում հարցաքննել իր դեմ ցուցմունք տված անձի, և նրան պետք է միանշանակ ընձեռվեր այդ հնարավորությունը, իսկ խնդիրը կայանում էր նրանում, որ մեղադրանքի կողմի փաստաբանները իրոք շատ ծանր հոգեվիճակի մեջ ընկան, և ամեն ինչ անում էին, որպեսզի այդ հարցաքննությունը ուղղակիորեն տեղի չունենար, այդ տեղ էր խնդիրը, որը ակնհայտ է դարձում, որ իրենք էլ հնարավոր է քաչ տեղեկացված են այդ ամենի մասին, իհարկե ՎԿ-ն այդ մասին նաև ցուցմունքներ էր տալիս, որ փաստաբաններին այնտեղ ինքը տեսելը, այդ ուղղորդումները եղել են, այսինքն շղթան պարզա, որ արդեն քանդված է, խնդիրը դրա մեջ է, բացի այդ նաև փաստաբանները մեղադրանքի կողմի անընդհատ հարց են բարձրացնում տուժող կողմի ներկայացիչները, որ այ Արթուր Մնացականյանը ինքն էլ է հանցագործ եւ այլը, բայց եթե Արթուր Մնացականյանը հանցագործություն կատարող անձ է, հանցագիծ է, ապա այդ դեպքում, երբ որ նրա նկատմամբ որոշումներ էին կայացվում քրեական հետապնդումը, Արթուր Մնացականյանը ու ծանր ծանրագույն հայ ցմահի հոդվածներով մեղադրյալը մեր 2 ամիս մնում է քրեակատարողական հիմնարկում, այդ ամեն ինչը իրենից կորզում են, տասնյակ ցուցմունքներ, 15, 20, 26 ցուցմունք է, նման հետևողականություն ես չեմ տեսել ոչ մի քրի, ինչ անհրաժեշտություն կասենք, մի հատ ցուցմունք տվել է, լավ, երկրորդը տվեց, երրորդը 26 ցուցմունք, ոնց որ ինչ-որ մեկի մոտ անբավարարության զգացում է եղել, որ էլի Արթուր Մնացականյանից ամեն օր ցուցմունք վերցնենք, ասենք ամեն օր վերցնենք, շատ լինի, քիչ չլինի, այդ տպավորությունն է եղել այդ քրեական գործով։ Ու մեկ էլ հանկարծ այս անձնավորությունը, ով այդ ծանագույն հոդվածներով մեղադրյալ էր, մի օրում նրան 2 ամիս լրանումը ազատում են, հետո մի անգամ որոշում են կայացնել քրեական հետապնդումը, դադարեցնել այդ հոդվածները հանում են, և նա դառնում է ազատ մաքուր քաղաքացի, և նրան ասում են գնա։ Այդ ընթացքում նրա հոր առողջական վիճակը շատ ծանրանում է, հայրը փաստորեն վիրահատվում է, չի վիրահատվում, կներեք, հայրը մահանում է, հուլիս-ամսին հայրը մահանում է, ինքը հորը ուղարկավորում այվալեն ու հեռանում հանրապետությունից, որտեվ պետք է հեռանար հանրապետությունից, պայմանը դա է եղել, պայմանը է եղել, ինչի մասին Նացականյանը դատարանում հստակ ցուցմունք է տվել, և ոչ մեկ չի բողոքարկում, չեն ասում, բայց մարդը հանցագից էր, Վագն Աբգարյանի հանցագիցն էր, ինքն էլ էր համարյա պատվերը օժանդակողն էր, ընդ այդ մեղադրանքների շատ լուրջ մասնակցություն ունեցել, Վլադիմիր Դավթյանի դասատուն ա եղել, այսինքն դասատուից հետո պրետենզիա չունի մեղադրանքի կողմը, դուժող կողմի փաստաբանները այդ ուսուցչից ոչ մի պրետենզիա, ո՞նց հասկանանք այդ հանգամանքը, ինչով է դա բացատրվում, այսինքն բացատրվում է մեկ հանգամանքով, պետք է եղել այդ ուղղորդված ցուցմունքները եւ վերջ։
Լսենք նաև Դավիթ Գյուրջյանին, որպես փաստաբան, ինչ ունեք արդեն ավելացնելու մեր այս երկու կանանց ասացին։ Ես ևս կարծում եմ, որ բոլոր կողմերը պետք է զերծ մնան ազական դաշտ մտնելուց, որովհետև իսկապես ինչ որ աստիճանի, որ արդեն ասում են տհաճության աստիճանի, բայց ես լրացնեմ Տիկին Պետրոսյանի ասացները, հա, ես Սույն քրեական գործը ուսումնասիրելուց հետո ինչ եզրահանգման եկա, որ ամբողջ մեղադրանքը, որ առաջադրված է Վահագն Աբգարյանին, կառուցված է ընդամենը մեկ մարդու ցուցմունքի վրա, դա Արթուր Մնացականյանն է, նրա նախաքննական ցուցմունքները, իսկ մյուս ապացույցը, որը մեղադրող կողմը անդադար հա բարձրացնում է ապացույցի գործան մասին գաղտնալսումները, հա դրանք ինքնին որևէ տվյալ, որը հիմնավորում է մեր պաշտպանյալի մեղքը, չեն պարունակում, եւ ընդամենը նույն Արթուր Մնացականյանի ցուցմունքները նախաքննության ընթացքում տրված, հա դրանցով մեկնաբանվում է այդ գաղտնալսումների բովանդակությունը եւ արդյունքում կազմում է մեղադրական եզրակացություն, այդ թվում հիմնվելով այդ գաղտնալսումների վրա, ներքին դիտում օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքների վրա։ Հիմա, բացի նրանից, որ Արթուր Մնացականյանը միակ վկան էր և հիմա դատարանում պնդում է, որ իրենից այս բոլոր մեղադրական բնույթի ցուցմունքները կորզվել են պարզապես, ուրեմն վարորդ իրականացնող մարմինների կողմից, այդ թվում քննչական կոմիտեի քննիչների և բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից, այդ թվում և հատուկ քննչական ծառայության քննիչի անունը շեշտվում, սա արդեն թույլատրելիության հարց է բարձրացնում կոնկրետ նախաքննության ընթացքում տված այս մարդու ցուցմունքների կապակցությամբ։ Ընդ որում, շատ կարևոր է, որ այս ցուցմունքների կապակցությամբ, հա, երբ որ դատարանում հնչեցնում է այս ճնշումների կապակցությամբ Արթուր Մնացականյանը դիշքորոշումը, դատախազը ըստ էության այս ցուցմունքը ընդունում է որպես հաղորդում հանցագործության մասին, եւ ամսի 11-ին հոկտեմբերի տված է ցուցմունքը, ընդ որում միջև է դել հարցազրույցներ է տվել Արթուր Մնացականյանը եւ պնդել նույն ըստ էության մեծամասն պնդել նույն բովանդակությունը, դրանից հետո որևէ գործողություն չի ձեռնարկվում դատախազությունը, այսինքն այս ցուցմունքը, այս հաղորդումը մնում է օդի մեջ, սա ինչի մասին է խոսում, այսինքն ով պետք է, եթե դուք կասկած ունեք մեղադրանքի կողմը հատկապես, որ այս ցուցմունքները արժանահավատ չեն, եւ առհասարակ կասկած ունեք, թե չունեք, այդ երկրորդ հարցն է, սա հաղորդում է հանցագործության մասին, ընդ որում ծանր հանցագործության մասին, եւ պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկվեին, առավել եւս իմանալով, որ Արթուր Մնացականյանը հնարավոր է մեկնի երկրից եւ այլևս ցուցում չկարողանա տա, առնվազն երկու շաբաթ ժամանակ ցուցում տալուց հետո ունեցել են եւ որևէ բան չեն ձեռնարկել, որովհետեւ երկու շաբաթ անց այս վկան նորից է եկել դատարան իր ցուցմունքը համալրելու հարցային պատասխանելու համար։ Սա առաջին խնդիր է, ինչ վերաբերում է գաղտնալսումներին, ինչպես արդեն ասացի, դրանք ինքնին որևէ ինքնուրույն ապացուցական նշանակություն չունեն, որովհետև դրանց բովանդակությունը ինքնին հանցավոր արարքների վերաբերյալ տվյալներ չի պարունակում, դրանց բացի դրանք էլ օրենքի կոպիտ խախտումներով ձեռքբերված ապացույցներ են, ես հիմա չեմ ցանկանում շատ մանրամասնել, բայց մի քանի հիմքով դրանք պետք է ճանաչվեն անթույլատրելի ապացույց, որովհետև դրանցով խախտվել է մեր պաշտպանյալի իրավունքները, հատկապես անձնական կյանքի նկատմամբ հարգանքի իրավունքը։ Բացի դրանից, իմ գործընկեր Ինեսա Պետրոսյանը շատ ճիշտ շեշտեց, որ Արթուր Մնացականյանի նկատմամբ, ով այս հիմնական առանցքային վկան է և նման ցուցմունքներ է տվել, այդ թվում ինքը իր մեղավորության կապակցությամբ ցուցմունքներ է տվել, այդ թվում ես մի օրինակ բերեմ, հա, օրինակ ինքը ինքնախոստովանական ցուցմունք է տվել նախաքննության ընթացքում, առայն որ Վահագն Աբգարյանի հրամանով կամ պատվերով, մի խոսքով, գնացել և Վլադիմիր Դավթյանին սովորեցրել է կրակել և իմացել է, որ Վահագն Աբգարյանը հրահանգել է Վլադիմիր Դավթյանին սպանել Կամո Փիրոզյանին։ Բա այդ ցուցմունքի և մնացած ցուցմունքների գոյության պայմաններում արդյոք հարց չի առաջանում, ինչպես է հետապնդումը դադարեցնելու որոշում կայացնում
նախաքննության մարմինը, դատախազությունը այդ որոշումը չի վերացնում, տուժող կողմը այդ որոշումը չի բողոքարկում և որևէ պրետենզիա այդ որոշման կապակցությամբ չի հայտնում, սա շատ տարակուսել է, սա հիմնավորում է Արտուր Մնացականյանի այն ընդդումները, որ նա ունեցել է պայմանավորվածություն քնչական մարմինների հետ, առանց որ եթե ինքը իրենց հաջողությունները ի վերջո տա, նրան ազատ կարծակեն և քրեական հետապնդումից կազատեն։ Բացի դրանից մեկ այլ հոդվածով, մասնավորապես կաշառքի միջնորդության համար, նրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվում է գործուն զղջալու հիմքով, ինչը բացարձակապես անհնար էր, որովհետև պատկերացնում եք, գործուն զղջալու ինստիտուտը կարող է գործի դրվել միայն այն դեպքում, երբ մարդը ինքնակամ առաջին հերթին ներկայանում է վարորդիական ստուգման ինչ չունենք, այսինքն ակնհայտ է, որ սա կրկին այս պայմանավորվածության պահպանման շրջանակում է կատարվել։ Ըստ էության ես սրանից ավել չեմ ուզում ծավալվեմ, եթե հարցեր լինեն։ Այդ դեպքում ենք արդեն Տիկին Պողոսյանի հրավերջության ամփոփելու այս անունը և ասելու, թե ինչ եք անելու։ Նախ հետևելով իմ համար շատ հարգելի մարդկանց հորդորին, մյուս փաստաբաներից ներողությունը խնդրում, սակայն իմ պնդումները մնում են նույնը և սա անձնական տիրույթի կամ հիստերիայի խնդիր չի, այլ ես հարգում եմ բոլոր փաստաբաներին, բայց փաստաբաներին ոչ թե միջնորդներին և քրեական էլեմենտների հետ և բարձրաստիճան պաշտոնյաների հետ համագործակցող անձանց, որոնց չեմ կարող որպես փաստաբան ընդունել, այնպես որ եթե ձեզ կամ որևէ փաստաբանի ներացել եմ ներողություն եմ խնդրում, բայց ոչ կոնկրետ այն անձանցից, որոնց անունը ես տվել եմ, որտեղ ինձ համար ակնհայտ է վերջիններից մասնակցությունը, որը բացատրվեց և ապացուցվեց վերջիններից հիստերիա, դատական հիստերի ժամանակ, վերջիններից փաստաբան են ոչ հարիր վարվելակերպով, երբ որ ուղակի դալիճում նստած անձնավորությանը դիմում են էշ անունով, և սա իրականում, սա հուզական բան չի ստեղծում, սա ընդհանրապես ինձ համար շատ կարևոր ապացույցներ էր, սա այդքանով, ուղակի որպեսզի փաստաբանը չնկացեն, որ իրանց չեմ հարգում։ Ինչ վերաբերվում է մնացածին, ես ուղղակի նորից ոչ թե հորդորում եմ, մենք բոլորս գիտենք, որ մենք դատախազություն չունենք բացարձակապես, և դատախազության անգործությունը ակնհայտ տեսանք, և Դավիթ Գյուրջյանը և Վինեսա Պետրոսյանը նշեցին, որ մենք տեսնենք ինչ է կատարվում, մոտավորապես արդեն մեկ ամիսը ակնհայտ հաղորդում հանցագործության մասին։ Ես հորդորում եմ, որպեսզի սա ուռուցք չի, սա ուռուցք է, հենց սրակային ուռուցք է, և մետաստազներա տալու, սա ինքը իրան չի ներծծվելու։ Ուրեմն ես նորից եմ ասում, որևէ անձ իրավունք չունեն անազատության մեջ գտնվել մեկ օր, եթե ինքը իր ընդհանրապես ստեղ մեղքի խնդիրը չկա, ստեղ ընդհանրապես ամբողջ այս գործը պայթելը։ Ես կոչ եմ անում և դատարանին, և մյուս կողմի պաշտպաններ ներկայացող անձանց բոլորին ողջամիտ լինել, ողջամիտություն ցուցաբերել, որպեսզի մենք կարողանանք իրավական տիրույթում հասնել գործի լուծմանը, և միևնույն ժամանակ նորից եմ կոչանում հարգելիներս, 7 դիմում ունենք, 5 տուժող ունենք Վահագ Հարությունյանից, այդ թվում նաև Վահագ Աբգարյանը, որ այսօր անազատության մեջ է գտնվում, խոշտանգումով քրեական գործը արուցված Վահագ Հարությունյանի վերաբերյալ, այսինքն որը բռնություն է կիրառել, այն երկու դեպքով չէ, սա անհնարին է մեզ լրացնել և անհնարին է սա ուղղակի կուլ տալ, իմ համար անհասկանալի է։ Լավ, հետևենք զարգացումներին այս գործի հետ կապված, նոր բան լինելու դեպքում, ես մեկ անգամ դուք այս հարթակը կտրամադրեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։